Որքանով է Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանին ձեռնտու Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը։ Ռուսաստանին ձեռնտու չէ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հարցում որևէ լուծում այս փուլին։ Մոսկվան հստակորեն այս մեսիջը փոխանցում է Հայաստանի իշխանություններին։ Ռուսիա занята и не до Карабаха. Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպումից հետո Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հայտարարությունը մտահոգությունների առիթ դարձավ։ Շարլ Միշելը ընդգծել էր, որ անհրաժեշտ է ապահովել Ղարաբաղում էթնիկ հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, սակայն հայտարարության մեջ ոչ մի խոսք չկար ինքնորոշման իրավունքի մասին։ Հայաստանը գնացել էր Բրյուսել իր այդ 6 կետանոց փաթեթով եւ առաջարկում էր, որպեսզի ի հավելումն ադրբեջանական 5 այդ սկզբունքների, նաև այդ 6 կետերը դառնան բանակցությունների 5 հիմք, ակնհայտորեն Ադրբեջանը մերժել է Հայաստանի այդ առաջարկը եւ հրաժարվել է քննարկել ընդհանրապես որևէ հարց Լեռնային Ղարաբաղի անվտանգության առավել եւս կարգավիճակի հետ կապված։ Мы входим в процесс и Мишель пробует делать то, что возможно. Состоит, даже состоится этот процесс или нет, непонятно. Что об урегулировании Карабахского конфликта сейчас говорить не очень серьезно, да, никаких серьезных перспектив урегулирования Карабахского конфликта не существует. Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման մանդատը տրված է ԵԱՀԿ Մինսկի խմբին։ 44-օրյա պատերազմից հետո առավել քան հրատապ է հարցը, որքանով է Մինսկի խումբը իրականացնում իր առաքելությունը։ Մինսկա գրուպա մնոգա раз умирала и возрождалась. Так было. Но до такой степени, чтобы она не могла по-серьезному работать, так еще не было. Քաղաքագետների կարծիքով կոնֆլիկտը հնարավոր չէ արագ լուծել։ Լուծման տարբերակները եւս շատ չեն, իսկ ինչպիսի քաղաքականություն են վարում Հայաստանի իշխանությունները քննի կարգավորման համար։ Այդ մասին նաեւ Փաշինյանն է խոսել ազգային ժողովի իր վերջին ելույթներից մեկում, որ կա երկու տարբերակ, կամ տարանջատում ենք Լեռնային Ղարաբաղի հարցը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման այդ օրակարգից, եւ դա դիտարկում ենք որպես առանձին հարց եւ առաջ ենք շարժում ռուսական այդ տարբերակով, այսինքն սարեսնում ենք կարգավիճակի հարցը, կամ էլ ներառում ենք կարգավիճակի հարցը այդ փաթեթի մեջ եւ փորձում ենք հասնել ամբողջական լուծման։ Այս երկրորդ տարբերակը իհարկե քիչ հավանական է, որովհետեւ ինչպես տեսնում ենք, Ադրբեջանն էլ չպատրաստվեց հաշվով գնալ այդպիսի լուծումների։ Ռուսիա присутствие здесь даёт возможность эту проблему отложить. За это время, когда эта проблема отложена, Евросоюз дает возможность об этой проблеме разговаривать. Одно не исключает другое совершенно. Амек плюс Херустан Керюцюн, регион Хинг плюс Ихамар.